Հոգին էլ սնել է պետք, ինչպես մարմինը։ Իհարկե, վայ, մենք այնքան, թող ինձ մեղած մեղք չգործեմ, բա եկեղեցին մեր մոտ այդ դասիրակչական, կարևոր չի հոգևոր այդ կարգի սնունդ։ Հա, հա, այդ եկեղեցական օրենքները, դա թող չիմանա, բայց իմանա, որ ինքը նաև մարմնի հետ հոգի կա։ Մեր մեկ-մեկ գնում ես միտեղ, այնքան կանայք կան, մեծ-մեծ խոսում են, իբրև պաշտոն ունեն, իբրև թե ամուսինները իրենց լավ պահում են եւ մնացած լավ-լավ բաները, խոսելուց հետո այնքան դատարկ են, մի քանի հարցից հետո երկար չես կարող խոսել։ Այդ ցավ եմ ապրում մեր օրինակ էլի, աշխարհի օրինակ կինը հայ կինն է, հայ մայրը, հայկական։ Ուր է հիմա մեր հայ մայրերը, որ աստիճանի վրա են։ Այ դա է ինձ համար ցավ։ Ցավ եմ ապրում, հատկապես մեր հայ կանանց համար, չնայած ես ընտանիքը պետության հետ եմ համեմատում։ Մեր ընտանիքները ինչքանով են առողջ, ինչքանով են դաստիարակված։ Իհարկե, էս անընդհատ շեշտվում է այդ 30 տարին։ Իսկապես այդ 30 տարի անգրագիտություն, դա ծրագիրեր, ինչ գործեր չհասկացանք, բայց որ մեր հայ ընտանիքները մայրը, հայրը գնաց դուրս, աշխատեց, որ բերի, ընտանիք պահի, իր օրիորդը մնաց տատիկի հույսին, ինչպես մեծացավ, չէ՞ որ այդ աղջիկը հետո դարձավ ընտանիքի մայր։ Կինը պիտի միշտ երջանիկ լինի։ Երջանկության մեջը հարսը մի անգամ մի օրինակ եմ հիշում, հրապարակում մի հատ գեղեցիկ էսպես տեսքով, իբրև թե հարուկ անճաշակ հարուստ, սենց բաց-բաց էսպես անգամ վուլգար հարուստ հագած երիտասարդ մայրը, արևածաղիկը հրապարակի կենտրոնում ուտում գցում էր, ուտում գցում, հո հանգիստ չես կարող, ու զանգում է աղջկան, աղջիկս, ես այստեղ եմ, ու արդեն այնքան է մինչև այդ այնքան է կեղտոտել, մարդիկ անգամ հանգիստ չեն, զգուշացնում եմ, ասում եմ, ձեր տունը այդպես չես անի, իա, էդ էր մնացել, բայց սա քո տունն է, հայ կինը, այդ 30 տարվա չդաստիարակված մայրերի ընտանիքների զավակները մեր ապագան պիտի լինի, այ միայն դրա համար եմ ցավում։ Հետաքրքիր բան ասացիք։ Դա է։ Ասացեք, խնդրեմ, մարդիկ, որ չեն ճանաչում ձեզ, պիտի առաջին անգամ ծանոթանան այս հաղորդման միջոցով, ինչպես կուզեք, որ ներկայանաք, իմանան ձեզ։ Ես հատուկ չեմ այդպես կոմպլեքսավորում, ուղղակի ժպտում եմ, երևի դա ընդամենը ժպտում եմ ու վերջ։ Դրա մեջ ինչպես կարող են թող իրենք մտածեն։ Ես մտածելու բան չունեմ, ընդամենը սիրով ժպտում եմ։ Աշխարհին, կյանքին, մարդկանց։ Ամեն ինչին։ Վերջում անգամ իմ տրտմությանը։ Ունեք տրտմություն։ Իհարկե, երբ որ մարդ ապրում է, ամեն ինչ էլ ունի։ Ուղղակի ինձ մոտ մի փոքր այլ է, նախ որպես քրիստոնյա աշխատում եմ մի քիչ գրագետ լինել, ասենք գիտեմ, որ մարդը եւ մարմին է եւ հոգի, չէ՞ որ մենք մարմին այնքան ենք լվացնում, պուպուշ-պուպուշ օծանելիքներով, ինչ ենք անում մեր հոգուն։ Ոչինչ։ Ոչ կարդում ենք, ոչ աղոթում ենք, մնացած բաները չհաշված։ Է, եթե հոգին չկա, մի հատ ուղղակի անհամեստ բան ասեմ, երբ որ մարդը մահանում է, ինչ է տեղի ունենում։ Ֆիզիկական մարմնից դուրս է գալիս հոգին, եւ առանց հոգու մարմինն ինչ է։ Հարազատը անգամ չի ընդունում, տանում է, վերջը հողին է հանձնում։ Է, հիմա մենք ապրող մարդով սիրտը աշխատում է, ինչ անենք։ Մենակ վազենք ուտելիքի, թե մտածենք, թե վայ, էս մեկը ոնց հագավ, վայ, ինչ կահույք է տունը, ինչի համար։ Եվ վերջապես ճիշտ ապրելու ձև կա։ Մենք սովորել ենք ապրելաձևի նոր սննդակարգի նոր ձևով մոդայիկ են, աշխատում են մոդայիկ ապրել, չհաշված, որ անգամ հոգևոր պիտի գնան մկրտվեն ձևական, պետք է կողքցեն, պսակադրվեն, իսկ դրանից հետո Հոգին ինչքան է սնել պետք։ ժամանակ են ապրում այդ խոստումի տակ։ Տիկին Արմիկ, տարիքը չասացիք։ Ախ, այդ չարաբախտ, այդ հարցը 60 պլյուս։ Հրաշալի է։ Ինչ մենք հանդիպել ենք, ձեր հեռախոսը չի դադարում զանգելուց, ձեզ զանգահարում են, դուք պետքական մարդ եք։ Ձեր օրը ինչպես է անցնում։ Շատ տարբեր, շատ զբաղվածություն այստեղ ես չեմ դժգոհում, ինչ անում եմ, շատ հաճույքով եմ անում, հասցնում եմ, այսպես հոգին երևի Աստված հասցնում է ամեն ինչ, ուղղակի այստեղ տղաս է շատ տուժում։ Ըմբոստանում է։ Մեկ-մեկ դեղին քարտ, արդեն հասցրել է կարմիր քարտ ցույց տալ։ Միայն ինքն է տուժում։ Ուշադրության առումով, ընկերության առումով։ Դե բնական է, տանը քիչ եմ լինում, չէ՞ որ դրսում եմ շատ լինում։ Այն որ ասում է, ախ եմ անում տանը լինել։ Դրա համար չի ստացվում ստեղծագործելու պահը։ Տիկին Արմիկ, ես երկար մտածել եմ աշխատող, սոցիալական կյանքում ակտիվ կանանց մոտ, այսինքն բալանսը շատ դժվար է ապահովել արտաքին տեսքի, կենցաղային գործերի, հասարակական կյանքում ակտիվության, պարտադիր եւ երեխաների հետ մասով ինչ որ մի բան է պետք է այս քառանկյան մեջ տուժի, ձեր դեպքում բացի որ ընտանիքում ձեզ պակասն են զգում, էլ որտեղ է որ դուք տեսնում եք, որ ավելին է պետք անել։ Ես ապրում եմ այնպես, ինչպես ստացվում է։ Ինչ որ մի բան եթե չի լինում, պատկերացրեք, այն արտահայտությունը կա, ասում է, էս Աստված սենց էր ուզում։ Եվ դա այնքան ճիշտ արտահայտություն է, եթե դու արդեն հոգով, քո հոգին էլ այսպես ընթացքի մեջ է, չէ, եթե դա չի լինում, եղել է ժամանակ շատ եմ տրտմել հատկապես հոգևոր, հավատացյալ կոչված միջավայրից, շատ-շատ հուզվել եմ եւ այլն, հետո մտածում եմ, Աստված ջան, բա ինչու իմ սուրբ հոգին տրտմեցրի, ինչի չարը ուրախացավ։ Եւ վերջապես որպես քրիստոնյա Քրիստոսին թողեցին, լքեցին, գնաց մենակ, ես ով եմ որ։ Տենց մխիթարվում, ուրախ-ուրախ Հիսուսի ներկայությամբ գնում եմ։ Էդ ա երևի իմ ապրելաձևը, չէ։ Իսկ երաժշտությունը եւ պարը ձեր կյանքում։ Օ, եթե նկարչական չլինի, չգնայի, հաստատ երաժշտությունը իմ էությունն է։ Երևի Աստված չի թողի, որ ես չվերանամ, չթռչեմ, մի փոքր աշխարհի մեջ մնամ։ Շատ իմ համար երաժշտությունը նկարչում եւ երաժշտությունը մի քիչ ավելի էլ է զորությամբ, ավելի շատ տեղ է գրավում։ Հատկապես ինչ տեսակ երաժշտություն եք սիրում։ Երգել, լսել։ Ամենատարբեր, ռոք, բլյուզ, միայն մի փոքր կաղում եմ, ես ռաբիս չեմ լսել մեր ընտանիքում, ծնողներ, հայրս, մենք չենք լսել, ես այդպես սովոր չեմ, բայց լինում է հարսանիք ուրախությանը, երաժշտություն է, անկախ քեզանից ասած, եղբորս թոռներ ասում է, Արմիկ հորքուրը հենց երաժշտություն տեսնում է, ձեռքերը բարձրացնում է, այսինքն տրամադրության հետ կապված է միգուցե այդպես, բայց բարձր որակի երաժշտություն եմ, պիտի բարձր որակի լինի, միջին, ցածր երաժշտություն այդպես հետաքրքիր չի։ Դասական լսում եք, ռոքից ինչ եք սիրում։ Դասական, անգամ շատ ժամանակ դե սիմֆոնիկ երաժշտություն հրավերք ենք ունենում հաճախ, իսկ նախկինում անպայման պապկան մոտս պիտի լիներ, պիտի նկարեի։ Երբ որ երաժշտություն եմ լսում հոգևոր, հատկապես սիմֆոնիկ, անպայման պիտի ինչ-որ մի բան ստեղծվի անկախ ինձանից, այ այդ աստիճանին վրա ազդում է սիմֆոնիան եւ ընդհանրապես բալետ, օպերա ով չի սիրի։ Իսկ ռոքից։ Ռոք էլ եմ սիրում, ավելի շատ բլյուզ այդ կարգի։